Երևի թե մասնավոր դեպք չէ, թե պետ մասնավոր դեպք է այն առումով, որ ուսուցիչները համախմբված դուրս են եկել իրենց վաղանջատիրական այսպես խնդիրը առաջ տանելու, և մեր կոմիտեն միացավ այս ուսուցիչների պահանջին միայն այն պատճառով, որովհետև կոմիտեի անդամներից մեկը հենց Աբշարի դպրոցի արտոնության նախագահն էր, և նրա խնդրանքով, քանի որ ուսուցիչները բավականին լարված էին, այստեղ արդեն ոստիկաններ էին հայտնվել դպրոցում, քաշքշուկներ էին առաջացել, և երբ ազանգեցին իր դպրոցից, մենք ուղղակի պարտավորված եղանք լինել իրենց կողքին և փորձել իրավական աջակցություն և խորհրդատվություն ներկայացնել, և տեղում ավելի ծանոթացանք իրադրությանը, լսելով ուսուցիչներին, իհարկե կցանկանայի նաև տնօրեններին, բայց չստացվեց երկրորդ կողմին լսել, այնտեղ աուդիտ էր հրավիրված, դա էլ էր շատ տարօրինակ երևույթ, դպրոցի նման քաոսային իրավիճակում աուդիտը չգիտեմ ում նախաձեռնություններ ինչու համար էր ընտեղ, երբ տնօրենը դեռևս չէր աշխատել ընդհանրապես դպրոցում. Եվ տեղում ծանոթանալով ուսուցիչների բացատրությունների ներկայացումին, կոնկրետ կարող եմ ասել, որ սա այն դեպքն է, որի դեմ մենք տարիներ շարունակ, 30 տարի մենք գրեթե պայքարել ենք կրթության համակարգում ուսուցիչների նկատմամբ տնօրենների այսպես իրավախախ և ինչ-որտեղ ազատությունից զրկող վերաբերմունքի, դիրեկտիվ մեթոդի, կառավարման դիրեկտիվ մեթոդի ավտորիտար ոճի, խնամի ծավալ բարեկամ տարբերակով իրենց մասնագետները փոխարինելու երևույթին, և նույնը այստեղ էր կատարվում, նոր տնօրենը նշանակվել էր մարտի 1-ին, ընտրվել էր մարտի 1-ին, ընտրություններին մասնակցել էին դպրոցից 2 ուսուցիչներ, որոնք եղել էին խորհրդի անդամներ, իրենք շատ մեծ սիրով ընտրել էին, որովհետև արդեն 4 ամիս գրեթե աշխատում էին առանց տնօրենի, և կարիք ունեին, որ դպրոցը ղեկավար ունենա, և ընտրված տնօրենը ներկայացնելով իր ծրագիրը, քանի որ տնօրենը պետք է ներկայացնեն ընտրությունների ժամանակ իրենց զարգացման ծրագիրը, ներկայացրել էր, ընտրվել էր